Դոլարի անկումը շարունակվում է ու դժվար է կանխատեսել, երբ կվերադառնա նախկին դիրքին։ Պատճառներից մեկը ռուս-ուկրաինական պատերազմն է։ Դրանով պայմանավորված մեր երկիր մի քանի խողովակներով կատարվել է ֆինանսական զգալիներ հոսք։ Տրանսֆերտների չափը մեծացել է։ 2022 թվականին 29 անգամ ֆիզանձանց գծով բանկային համակարգի միջոցով փոխանցումները աճել են։ Դոլարի նկատմամբ դրամի ուժեղացման մյուս գործոնը ֆիզիկական անձանցներ հոսքն է, նաև առևտուրը։ 23 թվականի առաջի եռամսյակին մենք արդյոք ունենք արդեն ապրիլով ցուցանիշը, երկու անգամ աճել է արտահանումը։ Արտահանման աճ գյուղատնտեսության ու արդյունաբերության ոլորտներում չկա, ստացվում է ներմուծված ապրանքը մեր երկրից նույն արագությամբ արտահանվել է։ Միացյալ Նահանգներում վերջին շրջանում տնտեսական ցուցանիշների շփոթ է, դոլարի կայունացման մասին խոսելն էլ դեռ վաղ է։ Կախված նրանից, թե Միացյալ Նահանգների տնտեսությունը ինչ վարքագիծ կունենա տարվա երկրորդ կեսին, դրանից կախված կհետևի Միացյալ Նահանգների դոլարի կուրսի վարքագիծը։ Ֆինանսների նախկին նախարարը առաջիկա ամիսներին Հայաստանում դրամի արժե զրկում չի կանխատեսում, դոլարի դիրքերը էական չեն բարելավվի։ Եթե մարդը տրանսֆեր ստացողը եւ ստանում է դա դոլարով, բնականաբար այլ հավասար պայմաններում նույն 1000 դոլարը, երբ որ ստանում էր 1.5 տարի առաջ եւ այսօր, տարբեր գնողունակություն ունի, այո, այդտեղ դժում է։ Փոխարենը, բայց շահում են սպառողական գների միջոցով։ Այսօր արդեն ապրիլ-ապրիլի նկատմամբ գնաճը 3.6% է։ Այո, նվազել է։ Երկնիշ թվերի հասնող թանկացումներն ըստ մասնագետների թեև նահանջում են, սակայն հանրությունը շարունակում է առերեսվել բարձր գների հետ։ Գոնե այս նույն հագուստնա թանկացած ամեն ինչը։ Նույն փոշակով այն վաղ կարողա ծախսենք, ասենք 10,000 ուտելիքին, հիմա ծախսում ենք 15,000, 17,000, բարձր որ առաջվանի համար թանկա։ Առաջ եթե 20,000-ով մի քանի օրվա կարող է սարել, հիմա երևի թե 1-2 օր ինչ որ բան բավականացնի։ Տղաս Ամերիկայում է օգնում, աղջիկս է օգնում, թոշակը շատ ցածր է, բայց ես չեմ դժգոհում, բայց ուղղակի տեսնում եմ, որ օրից-օր գինը բարձանում է ամեն ինչի։ Փոփոխություն զգում եմ։ Գների օրինակ ձետնա, գրեչկանա, այդ ապրանքների չէ, այ մսեղենը չեմ կարող ասել, կատնամթերքը չեմ կարող ասել։ Հետաքրքրական է, որ այս ֆոնին կառավարությունը խոսում է տնտեսական նոր ռեկորդների մասին։ Երկրում աննախադեպ ցուցանիշների պակաս թվում է չկա։ Տեղի ունեցող Նարամյանին հիշեցնում է 2002-ից 2008 թվականները, երբ երկնիշ տնտեսական աճի համար գլուխ էին գովում, սակայն հետո պարզվեց, որ դա ամենևին էլ մերը չէր։ Մեր կարողությունը ընդամենը 50 կիլոգրամ ծանրաձող բարձրացնելն է։ Եվ մենք բարձրացնում ենք 70, հետո 80, հետո 100, հետո 120, յուրաքանչյուր անգամ ասում ենք աննախադեպ ծանրություն ենք բարձրացնում, բայց իրականում այդ աննախադեպ ծանրությունը մենք բարձրացնում ենք, որովհետև մեր հարևանները, բարեկամները, հարազատները գալիս են կողքից օգնում են, ձեռք են կսում եւ բարձրացնում են, եւ երբ որ այդ հարևանները եւ բարեկամները մի պահ չքանում են, այդ ծանրոցը ընկնում է մեր պարանոցին։ Տնտեսական աճի գերակշիռ մասը պայմանավորված է արտաքին գործոններով, սակայն դրանից էլ կարելի է օգուտ քաղել, ինչպես ասում են, քանի արև է, կարելի է քանդված տանիքն ու պատուհանները նորոգել։ Արամյանի դիտարկմամբ գումարների զգալի մասը պետք է ուղղել արտահանելի հատված, իսկ մեծ ներդրումների համար անհրաժեշտ է չեզոքացնել անվտանգային ռիսկերը։ Իզաբելլա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։